Հայ Ձերետա, մատարիքայը այսօր լինելու է հետաքրքիր խոսակցական վիդեո, որտեղ խոսալու ենք ալիքի հիմնադրման մասին, մի հատ հիշելու ենք անցյալը ու ասելու եմ բանակի մասին, քանի որ ինձ շուտով տանելու են բանակ, այդ ամեն ինչը այսօր կքննարկենք, խոսենք, մի տեսակ հավեսս տվեց հետաքրքիր խոսակցական վիդեո նկարեմ, բայց մինչև այս բոլոր թեմաներին անցնելը ես ուզում եմ հայտարարեմ խաղարկություն Evolve Roleplay սերվերում, քանի որ այսօր հետին ֆոնին լինելու է Evolve Roleplay-ի հատվածներ, հայկական զբորկայի այդ պատճառով որոշեցի խաղարկեմ $250,000 այս սերվերում, մասնակցության պայմանները գրել hashtag մատարիկ պրոմոկոդը գրանցվելուց և ձեր նիկը կոմենտներում, իսկ հիմա անցնենք սերիային ու ես ձեզ հերթով ամեն ինչ կպատմեմ։ Ուրեմն ասեմ, թե ինչից սկսվեց այս ամենը։ Դուք կմտածեք, որ սկսվեց իմ ամենաառաջի վիդեոից, բայց ոչ, իրականում այս պատմությունը ունի ավելի հին արմատներ, սենց ասած։ Ես դեռ վաղուց փորձում էի YouTube-ում ինձ ցույց տալ, դաժե ունեցել եմ ռուսական մի քանի ալիք, որտեղ փորձել եմ նկարել ռուսական վիդեոներ, բայց իրանք ընդհանրապես հաջողության չհասան, դրա համար այդ բոլորը իմ մոտից ջնջված է, դաժե արխիվներում չկա, որ ձեզ ցույց տամ։ Հետո փորձել եմ բացել հայկական ալիք, իմ առաջի հայկական ալիքը հենց եղել այս մատարիկ հայ ալիքը, որի անունը սկզբից եղել է ուրիշ, եղել է Artgo, հետո ես փոխել եմ մատարիկ հայ, ու հենց առաջի վիդեոից սկսած ես սկսել եմ զբաղվել այս ալիքով, ու անցել է համարյա 4 տարի, առաջի վիդեոն, որը էլի զուգադիպությամբ սամպ էր, այո, այսօր ու 4 տարի առաջ ես էլի նկարում էի սամպ, այդ վիդեոն դուրս է եկել հուլիսի 4-ին 2018 թվական։ Հիմա մի հատ շատ բոց պահ այդ վիդեոից ու շարունակեմ պատմությունը։ Հայ Ձեր էտա մատարիք հայը։ Լավ, ես իրականում կատակեր, իմ վիդեոները ցենց չեն սկսվելու։ Հիմա ես Ոնց հասկացաք, շատ վատ որակի վիդեո, շատ փոքր երեխու ձայնով, ասենց ասած, ու քանի որ 4 տարի առաջ ես 14 տարեկան էի, բայց միանգամից տեսնում ենք, որ հետաքրքիր մոտեցում եմ ես ցույց տվել այս վիդեոյի հենց սկզբում, հետաքրքիր մոնտաժ, ուզեցա ասենց հետաքրքիր մոտեցումով ես մտնեմ հայկական YouTube, որպեսի հետաքրքրեմ մարդկանց ու այդ տենց էլ եղավ։ Ու այդ օրվանից սկսած ես սկսեցի նկարել վիդեոներ, ընդհանրապես չէի նայում ակտիվությանը, այսինքն կապ չունի, դաժե եթե վիդեոն 10 հոգինա էր, ես մեկ ամ մյուս վիդեոն գցելու էի, որովհետև ես վսյո իմ առաջ ցել էի դրե, ես հասնելու եմ այն նրան, ինչ ուզում եմ, հասնելու եմ սրան, ինչ որ հիմա մենք ունենք, ու ժողովուրդ ջան, ձեզնից շնորհակալություն եմ հայտնում այս ամեն ինչի համար, որ դուք իմ հետ այս ամենին հասակ, ու ընդհանրապես միտքը ոնց ծագեց իմ ալիքը սարքելու, ես որ խաղում էի խաղեր, հիմնականում այդ ժամանակ ես խաղում էի կամ Սամպ կամ ԿՌՄԲ, Minecraft տենց շատ չէի խաղում, ես ուզում էի իմ հասած ամեն ինչով կիսվեմ, օրինակ առնում էի մեքենա, ես ուզում էի ինչ-որ մեկի հետ կիսվեի, ճիշտ է, կարայի կիսվեի ընկերների հետ, բայց ընկերները, որոնք նույն խաղն էին խաղում, ինչ որ ես, շատ քիչ էին, դրա համար ես ավելի մեծ աուդիտորիայի հետ էի ուզում կիսվեի այդ ամեն ինչի մասին, ու վերջապես ես բացեցի ալիքը, հիմա եկեք հետարքիր փաստ իմ ալիքի մասին, ուրեմն խիա իմ ալիքի անունը մատարիկ հայ, ուրեմն մատարիկ ես թարգմանել եմ մի հատ լրիվ փախած լեզվից, ֆիլիպիներենից մատարիկ նշանակում է կրուտոյ, չգիտես խի հենց էդի եմ ընտրե, տենց մի քանի հատ տարբերակներ կար, գեյմեր էի գրում, ընդ է չգիտեմ խաղեր, բան, տենց հետարքիր բաներ չէր բերում, գրեցի կրուտոյ ու բերեց մատարիկ ու սենց 14 տարեկան ծյոմի գլխում մի հատ բոմբ միտ ծագեց, որ ալիքի անունը դնեմ մատարիկ հայ, հայն է, վերջում ավելացրել եմ, որ նախ իմանան, որ հայ է, հայկական ալիքա, որտեղ այն ժամանակ հայկական ալիքները այդքան է ակտիվ չէին, ու հետարքիր ռիֆմա մտածեցի, որը իմ բոլոր վիդեոների սկզբում կա անխտիր, հայ Ձեր էտա մատարիկ հայը, այտենց հետարքիր ես բան մտածեցի, ու որը մինչև հիմա ակտուալ է։ Հետո սկսեցի նկարել վիդեոներ, զարգացրեցի ալիքը, սկսեցի նկարել Minecraft, որովհետև կոմպս ուրիշ խաղ պրոստը չէր ձգում, ու ինձ հետարքիր էր այդ խաղը, ես նկարում էի, ու հիմա շատ եք հարցեր տալի, թե խի ես էլ Minecraft չեմ նկարում, ժողովուրդ ջան, որովհետև այդ խաղը ինձ էլ հետաքրքիր չի, այն ժամանակ իմ կոմպը մենակ էտ էր ձգում, դրա համար էտ էի նկարում, հիմա մի քիչ Սամպը ու ԿՌՄԲ-ն ավելի լավ ձգում է, ես այն վաղ պրոստը կարում էի խաղայի, բայց չէի կարում հանգիստ նկարեի, իսկ հիմա կարում եմ նկարեմ, դրա համար հենց այս խաղերն եմ խաղում, ու բացի այդ ես հոգնել էի արդեն Minecraft-ից, ալիքը արդեն մեռնելու վրա էր, ալիքը ընդհանրապես մի քանի անգամ մեռնելու վրա եղե, վաղ տարեղ 6 ամիս վիդեո չեմ գցել, հետո
Երկար ժամանակ հետո գցել եմ car parking-ի վիդեոն, նոր շունչ եմ հաղորդալիքին, որտեվ հոգնել էի Minecraft-ին։ Ու վերջապես այդ մեռնելուց հետո վերածնվեց ալիքը, car parking-ի վիդեոներ գնաց էլի Minecraft-ի, հետո էլի ալիքը մեռնում էր, շաբաթը մի քանի վիդեո, հետո վաբշե 3 ամիս ես էլի կորեցի Minecraft-ի պատճառով, ու վերջապես ստացա հետարքիր առաջարկ առաջի սերվերից, դա Black Russia Crampay-ի հեռախոսի սերվերներ, որը ես շատ լավ եմ հիշում, այդ իմ առաջի RMP սերվերներ, որ ես այս ալիքով նկարել եմ ու առաջին գործնական առաջարկը։ Ես շատ ուրախացա, սկսեցի նկարել վիդեոներ, ալիքը էլի վերածնվեց, համարյա ամեն օր դուս էին գալիս վիդեոներ, հետո ստացա առաջարկներ ուրիշ սերվերներից, հիմա եկել հասել ենք Նամալսկին ու Evolve-ին, հլը որ նկարում ենք ստեղ, ու վերջապես ես բոլոր անցյալի թեմաները շոշափեցինք, բոլոր հետարքիր պատմությունները ես ասեցի, ու հիմա եկեք անցնենք նրան, թե ուրեմն ինչա սպասվում ալիքին հետո։ Սենց մի հատ մի փոքր տխուր ինֆորմացիա, որովհետև ալիքում շուտով վիդեոներ դուրս չի գալու, մի հատ շատ պարզ պատճառով ես գնալու եմ բանակ, այո, ինձ մոտ մնաց 2-3 ամիս, ապրիլը, մայիսը ու հետո արդեն ամառը տանելու եմ բանակ, կոնկրետ ամիսը չգիտեմ, բայց ինձ թվում է հունիսն է երևի կմնամ, հուլիսի մոտերը արդեն կգնամ ու ալիքի ապագան դեռ որոշված չի, կամ լինելու է ոչ մի բան, ալիքը պրոստը մնալու է դատարկ 2 տարի, կամ էլ ինչ-որ ուրիշ մարդու միջոցով գոնե մեկ-մեկ դուրս են գալու վիդեոներ։ Ուզում եմ լսեմ ձեր առաջարկները կոմենտներում, ինչ եք մտածում, ինչ արժի ձեռնարկել, որպեսզի ալիքը չմահանա, բայց սենց թենց ակտիվությունը հաստատ ընկնելու է, որովհետև ինչքան է ուզենք, ինչքան է սպասենք, ինձ Ժորժ ջան 2 տարի էլ դնեք սպասեք, մեկը YouTube-ի ալգորիթմերը նենց են, որ ալիքի ակտիվությունը միանգամից ընկնում է, եթե երկար ժամանակ դուրս չի գալի վիդեոներ, էլ եթե խոսքը գնում է 2 տարվա մասին, այդպես որ վաբշե ակտիվությունը հավասարվելու է 0-ի համարյա։ Նենց որ Ժորժ ջան, սենց ցավալի ինֆորմացիա, եթե ունեք որևէ հետարքիր առաջարկներ, ինչ որ անպայման գրեք կոմենտներում, կարող է հենց ձեր միտքը շատ լավը լինի ու այս ալիքը չմեռնի, բայց դե քանի հլը չեմ գնացել բանակ, ամեն օր դուրս են գալու վիդեոներ այս 2-3 ամսվա ընթացքում Evolve-ի, Նամալսկի ու կարող է նաև ուրիշ խաղերի, որը էլի սպասում եմ կոմենտներում, որ գրեք, հլը որ ալիքը սաղա, հլը որ ապրում է, վիդեոները դուրս են գալիս, խաղարկությունները լինում են, նենց որ քանի ես չեմ գնացել բանակ, ամեն ինչ հլը իրա տեղում է։ Այսօրվա ինֆորմացիան այսքան էր, բավականին թեթևաց է այսքան խոսալուց հետո, որովհետև այս պատմությունները ես հիմնականում ստրիմներին եմ պատմել, հլը որ չի եղել, որ վիդեոյում սենց դնեմ պատմեմ, այսի առաջի խոսակցական վիդեոներ, հուսով եմ ձեր դուրը եկավ, եթե ձեր դուրը եկավ, ապա ես կշարունակեմ այս տիպի վիդեոները մեկ-մեկ հանել, ձեր հետ խոսալ, կիսվել, ինձ թվում է վատ չի ստացվի։ Ինչ վերաբերվում է խաղին, Evolve Roleplay Server-ին, ես խաղում էի հայկական զբորկով, այս բոլոր մեքենաները, գրաֆիկան, փոխված ճանապարհները, այդ իմ ձեռքով հավաքած զբորկանա, ով չգիտի, նկարագրությունում կա հղումը, երրորդ վերսիան արդեն դուրս է եկել, կարաք քաշեք, ընդամենը 4 GB տեղա զբաղացնում, քաշեք եւ խաղացեք ձեր համակարգչի վրա։ Նաեւ կարող եք անցած աղքատ սիրակի նոր սերիալի սերիան նայեք, վերևի աջ մասում կհայտնվի նաեւ վիդեոյի վերջում։ Դե ինչ, հիմա անցնենք անցած սերիայի խաղարկության արդյունքներին։ Ոնց որ միշտ խաղարկում եմ, $200,000 հավաքվել է 267 կոմենտ անցած աղքատ սիրակի վիդեոյի տակ, տեսնենք ով է ճանաչվում հաղթող, այս անգամ Don Monroe, Nick Pass, ասա 2 Nick-ա գրեմ, այդ Nick Pass ու Don Monroe, օքեյ, սրանցից մեկին կտամ, կապնվի իմ հետ Instagram-ով, հիմա աջ մասում նաև հայտնվում է այս անցած վիդեոն, որը կարաք մտնեք իարկե նայեք, դե ինչ, բոլորին շատ շնորհակալություն մինչև այս պահը նայելու համար, անպայման բաժանորդագրվեք ալիքին ու սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք նոր վիդեոները, քանի կա հնարավորություն դրանք նայելու, բոլորին հաջողություն։